Խաչնային բանալին դարձավ, որով հավատավորները բացեցին երկնքի դռներն ու գտան երկնային թագավորությունը։ Խաչմարդկությանը հայտնի ամենապարզ և ամենահին խորհրդանշաններից մեկն է, շատ ավելի հին, քան քրիստոնեությունը։ Խաչապատկերները կիրառվել են տարբեր ժամանակաշրջաններում և տարբեր մշակույթներում։ Անշուշտ հենց քրիստոնեությունն էր, որ խաչին բովանդակային և գաղափարական նոր իմաստ տվեց։ Փրկչի արյան պոծված խաչը դարձավ աստվածային զորության կրողը։ Ուստի խաչի մասին խոսելիս հստակորեն պետք է տարբերակել և հետևաբար տարբեր հարթություններում դիտարկել մինչ քրիստոնեական և հետքրիստոնեական շրջանների խաչ խորհրդանշանը։ Ես սովորաբար փորձում եմ իրարից տարբերել և խաչի տակ հասկանալ անպայմանորեն խաչը քրիստոնեական հավատի, խաչը քրիստոնեական գաղափարական բանության և պատկերագրության համակարգում։ Խաչը այն գործիքն է, որով սրբագործվում է, որով իրականացվում է խորհուրդը, չտեսնված բաները մենք առարկայական տեսնում ենք և չտեսված բանը սկսում է ներգործել, թափանցել նաև մեր փրկության համար։ Այսօր խաչի բազմաթիվ տեսակներ կան։ Հայկական խաչ ասելով ընդունված է հասկանալ ծաղկուն կամ ծաղկյալ խաչը։ Սակայն հայկական լեռնաշխարհում տարբեր ժամանակաշրջաններին վերագրվող խաչապատկերներ են գտնվել, ինչպես օրինակ հավասարաթև խաչ կամ շրջանի մեջ առնված հավասարաթև խաչ։ Մեզանում հանդիպում է նաև կեր խաչը կամ սվաստիկան, որը երբեմն հայկական արև խաչ են անվանում։ Տեսեք ինչ ասում Պողոս Առաքյալը. Քավլիցի, եթե ես մի բանով պարծենամ, եթե ոչ միայն Քրիստոսի խաչով։ Հայերը խաչապաշտ ժողովուրդ են։ Մեր ինքնության խորհրդանիշներից մեկը խաչքարն է, ասեղնագործված խաչակիր քարը։ Խաչն օգնում է չարի դեմ պայքարում հաղթանակ տանել։ Խաչի մեջ խորը և բազմաշերտ բովանդակություն է ամփոփված, ինչը ճանաչելուց հետո այս խորհրդանշանը յուրաքանչյուր քրիստոնյայի հոգուն ու մտքին ավելի մոտ ու հասանելի է դառնում։ Մեր մեկնիշները խաչի վերևի թևը համեմատել են դեպի արքայություն տանող ճանապարհ։ Դժողքը ներքևում, որ խաչը իջավ, Քրիստոս իջավ, ավիրեց դժողքը և փրկեց մինչև իրենից առաջ բոլորին ազատեց բանտից, ազատեց դժողքի կապանքներից։ Աչակողմյան թևը դա շնորհների բաշխումն է, Սուրբ Հոգու շնորհները, որ պետք է ստանան, և ձախակողմյան թևը մեղքերի քավությունն է և տիրոջ թողությունն է, որից հետո մարդ կարժանանա խաչով նաև դրախտին։ Եվ ամեն անգամ մենք խաչակնքում ասելով հանուն հոր, Եվորդվո և հոգուն Սրբո ամեն։ Եվ մենք երեք մատերը միացնելով, այսինքն երեք դեմք, երեք անձնավորություն, մեկ Աստված, այս երկու մատերը ճշմարիտ Աստված և ճշմարիտ մարդ Քրիստոսն է վերաբերվում, և խաչակնքելով մենք մեր վրա վերցնում ենք տիրոջ կնիքը։ Խաչին քրիստոնեական բովանդակություն հաղորդելու ճանապարհին մեծ խոչընդոտներ առաջացան։ Խաչը գաղափարական պայքարի մեջ պիտի հաղթանակ տաներ և մահվան գործիքից կյանքի գործիքի վերածվեր։ Առաջին քրիստոնյաները խուսափում էին խաչի պատկերումից։ Բանն այն է, որ հռոմեական կայսրության մեջ խաչելը ոչ թե պարզապես մահապատժի տարբերակ էր, այլև մահվան ամենաամոթալի ձևն էր։ Առաջին քրիստոնյա վարդապետները մեծ խնդիրներ ունեին, որովհետև շատ դժվար էր նոր դարձի եկող համայնականին բացատրել, թե Աստծուն ինչու մարդիկ խաչեցին, թե Աստված, որը ամեն ինչ ստեղծել է, որի ուրեմն սահմանումը ամենա է, ինչպես կարող էր թույլ տալ կամ ինչպես կարող էին մարդիկ նրան խաչել։ Խաչն աստիճանաբար քրիստոնեական բովանդակություն ստացավ և քրիստոնյաների համար հաղթանակի խորհրդանշան դարձավ։ Խաչով օրնվածները, խաչով սնվողները, խաչին ապավունողները նաև այս աշխարհի թույնի դեմ կարող են պայքարել։ Քրիստոսը ոչ թե խաչվեց, այլ Քրիստոսը խաչելով հաղթեց մահվանը
եւ դրա համար է որ ասենք մենք տեսնում ենք վաղ քրիստոնյա բազմաթիվ զորավար սրբեր որոնց հիմնական զենքը այսպես ասած խաչով ավարտող նիզակներն են ինքը քրիստոսը հետագա պատմություններում խաչը վերցնում է խաչելությունից հետո երբ ուրեմն հարություն է առնում խաչը վերցնում է եւ այդ խաչով կործանում է դժողքի դռները Հայաստանում քրիստոնեության տարածումն ու հաղթանակն անմիջականորեն կապվում է երկրի խաչայնացման հետ։ Լուսավոր Գրիգորը տեսիլք է տեսնում, այդ տեսիլքում աստվածային լույսը իջնում է, խաչաձև մի կոթող է առաջացնում, հետո այդ խաչերը առաջանում են կույսերի նահատակության վայրերում, հետո ասում է ամբողջ Հայաստան աշխարհում, որտեղ որ աչքը կարող է տեսնել, բազմաթիվ խաչեր են առաջանում։ Խաչը ոչ միայն հաղթանակի, այլև փրկության խորհրդանշան դարձավ։ Հայ վարդապետները խաչելության փրկության հրաշքը մատչելի և պատկերավոր բացատրելու համար օգտագործեցին ժողովրդին ծանոթ ազգային այլաբանություններ։ Քրիստոսը բարձրանալով խաչի վրա կարծեք թե նմանվում է խաղողի, ինչպես խաղողը կճզներ հնձանում եւ գինի կդառնար, այնպես է Քրիստոսը ճզմեց խաչի վրա եւ թափեց իր արյունը ի փրկություն մարդկության։ Զուգահեռներ են անցկացվում խաչի եւ Նոյան տապանի, ինչպես նաեւ խաչի եւ Մովսեսի գավազանի միջեւ։ Հաճախ խաչը համեմատվում է կենաս ծառի հետ։ Երբեմն չարի եւ բարու իմացության ծառը համարվում է հին, իսկ խաչը նոր կենաց ծառ։ Եվ Քրիստոսով այդ կենաց ծառը մոտեցավ մեզ, տվեց ժառանգություն, տվեց մեզ անմահության նորից դարձի ճանապարհը։ Այսինքն, եթե մենք դրախտում տեսնում ենք այն, ինչից զրկվեց մարդը, ապա քրիստոնեական եկեղեցում մենք տեսնում ենք այն, ինչի շնորհիվ մարդը կարող է նորից դրախտ վերադառնալ։ Քրիստոսը խաղողի որդ է, նրա արյունը նոր հավատի գինին է։ Խաչի պատկերագրությունը ազդվելով խաչի այգային գաղափարաբանությունից նոր իմաստ ստացավ, սկսեց բուսականանալ, ծաղկել։ Հայ քրիստոնեությունը պատկերագրորեն մշակել է խաչի մի տարբերակ, որը ըստ էության մոտավորապես 12-րդ դարի վերջերից դառնում է հիմնականը, դա այսպես ասած երկելուստ ուրեմն թևեր ունեցող եւ ուրեմն երկու ելուստներ են, որոնք երեքական բողբոջներով են ավարտվում, դա իհարկե ուրեմն ծաղկուն խաչ մենք կարող ենք անվանել կան նման տվյալներ, որ դրանք կոչվում են ծաղկուն խաչ եւ ակնհայտորեն դրանք ցույց են տալիս խաչի գենասցարային ընկալումների ամփոփումը։ Մեր խաչը դա ծաղկել խաչն է։ Դա սկևրաձև քարաթևն է, այսպես կարելի ասել, որ շարականում այդպես է։ Եվ կարելի է պաշտոնական անուն այդպես սկերնաձև խաչ, որի ծառերը արգակի պես փայլատակող են, այսինքն ճառագայթներ ունի, եւ ինքը այդպես ծաղկյալ վիճակը, մեր խաչքարերը, մեր բոլոր խաչերը իրենք ծաղկունքի մեջ են։ Եթե օրինակ ասենք, բանը բյուզանդական իրականության մեջ խաչը նախ եւ առաջ, այսպես ասած, զարդարվում էր, ոսկեզոծվում էր, ոսկեպատվում էր, դնում էր ոսկե հատուկ պահարանների մեջ եւ զանազան ակնեղենով զարդարում, ինչը հայ մշակույթում նույնպես կար։ Հայ մշակույթի զարգացումը կամաց-կամաց այդ ակնեղենացումից, այդ ոսկեղինացումից անցում կատարեց դեպի խաչի բուսականացումը եւ ասենք օձնեցին արդեն վստահորեն ասում են, որ ուրեմն բանը մենք եկեղեցին երի վրա տեսնում ենք ծաղկյալ խաչը արդեն եւ այդ ծաղկյալ խաչը նոր կենաց ծառն է Հայաստանում գտնված խաչերի տարբեր տարատեսակների մեջ հանդիպում է նաեւ ճաճանչավոր խաչը այն խաչը որը ոչ թե ծաղկում է այլ արևի լույսեր տարածում եւ ծաղկեցնում շուրջ բոլորը Իմը շարականագիրը Քրիստոսին արեգակ արդարության այսինքն արդարության արեգակի մասն է խոսքը Նորից մենք գնացինք խաչին, որ այդ ներգործական է, այդ արեգակի ջերմություն տվողն է, այսինքն այդ ճաճանչը կիրոջից բխած ջերմությունն է, Սուրբ Հոգի ներգործությունն է, արեգակն արդարության այդ սիմվոլն է։ Թեպետ 4-րդ դարից սկսած Հայաստանի տարբեր հատվածներում խաչեր հայտնվեցին, սակայն խաչքարերի առաջացումը շատ ավելի ուշ շրջանի երևույթ է եւ կապվում է մոտավորապես 9-րդ դարի հետ։
Մինչ այդ քարերի վրա պատկերվող խաչերը դեռևս խաչքար չէին, այլ խաչային հորինվածքներ էին։ Համլետ Պետրոսյանը խաչի և խաչքարի ուսումնասիրությանը երկար տարիներ է նվիրել և վստահ է, որ խաչ քրիստոնեական խորհրդանշանը պիտի նախ հասկանալի և ընդունելի դառնար ժողովրդի համար։ Պիտի խաչի փրկչական հաղթական գործառույթը ժողովրդի գիտակցության մեջ ամրապնդվեր, որպեսի հետագայում երկրի տարբեր կողմերում տարբեր առիթներով մարդիկ խաչքարեր կանգնեցնեին։ Մարդը ինքը պիտի համոզվի, որ ինքը իրեն խաչ է պետք։ Քրիստոնեությունը անընդհատ քարոզում էր, որ ոչ թե կամի խաչ, այլ մեզնից յուրաքանչյուրը իր խաչը ունի, ինչպես Քրիստոսն է իր խաչը ունեցել, և մենք կյանքում ինչ պիտի անենք, պիտի անպայմանորեն ինչ-որ մի բան անենք մեր խաչը ստեղծելու համար։ Այսօր, որ մեր եկեղեցիների պատերը նայենք, հազարավոր խաչեր կան, այդ ամեն մի խաչը մի մարդու նշան է։ Այդ մարդը ինքը մտածել է այդ մասին, գումար է տնտեսել, ի վերջո գնացել է, դիմել է այդ եկեղեցու կամ վանքի վանահորը, բան ինչ-որ գումար տալով իրավունք է ստացել, որ իր անունով մի խաչ քանդակեն, որովհետև մարդիկ հավատացած էին, որ ժամանակների վերջում խաչը մեզ առաջնորդելու է։ Այսպես խաչքարը դարձավ մեր ինքնության խորհրդանիշներից մեկը, ու պատահական չէ, որ մեր հարևան Ադրբեջանի կողմից խաչքարերի ոչնչացումը պետականորեն իրականացվող ծրագիր է։ Քարն ու խաչը միասին նման ներդաշնակությամբ ու արվեստով կիրառելը միայն հայերին է բնորոշ։ Խաչքարը հիշեցնում է, կարծես աստուկնի կլինի մեր հողի վրա դրոշմված, որպես առաջի քրիստոնյա ժողովուրդ, որպես մեկը, որը որ չտեսնելով Հիսուսին հավատաց, խաչքարը կամ կոթողը դա տարածքի սեփականության նշան է։ Արաբները նույնիսկ թույլ չէին տալիս հայոց կաթողիկոսին, որ իր թափորի արջևից խաչ տանի, այսինքն խաչի արտաքին կիրարկումը մահմեդական տիրապետության ժամանակ համարյա անհնար է։ Եվ որ մահմեդական լուծը սկսեց թուլանալ, հայերը սկսեցին ինչքան որ անկախության այսպես գործընթացը աշխուժանում էր, այնքան խաչքարերը շատանում էին։ Եվ այո, խաչը ոչ միայն մեզնից յուրաքանչյուրին նշանն է, այլև խաչը մեր հայրենիքի այդ տարածքը հայերին պատկանելու նշանն է։ Խաչքարը դարձավ մեր ազգային դիմագիծը, խաչքարը դարձավ աղոթքը մեր քարի լեզվով, խաչքարը դարձավ ամոթի մի մասը, ուրախության մի մասը, խաչքարը դարձավ մի շնորհ Աստծու, եկեղեցու և մարդու մեջ, որովհետև շատ հնարավոր է, որ մարդը անհարմար զգա մարդուն պատմի իր կերած ճաշերի մասին, բայց խաչքարի առաջ ամեն ինչ ասի և խոստովանվի։ Հայկական լեռնաշխարհում դեռևս հնագույն ժայռապատկերներում հանդիպում է նաև կերխաչը կամ սվաստիկա աստվածը, որը հաճախ արևխաչ են կոչում։ Շատ ուսումնասիրողներ կերխաչը համարում են արիական ժողովուրդների խաչը։ Սվաստիկան ըստ էության նույն խաչն է, որի ծայրերը ծալված են, սա անշուշտ պատկերային առումով, իսկ իմաստային բնութագրմամբ կերխաչի էությունը մի փոքր այլ է։ Անի այդ շախմատաձև դարպասները որ կան, որ եղել են ծնբատաշեն դարպասների վրա, կա խաչի նշան, որը այո, այդպես կերապտույտ է, այսինքն իր մեջ արտահայտել է շարժում, պտույտ, տեզերքի ամբողջ պտույտն է, և հիմքը խաչն է, իհարկե խաչն է հիմքը, բայց մեզ համար տիրոջ խաչը դա ոչ միայն շարժում է, այլ ինքը կարգավորիչն է ամբողջ տեզերքի, ինքը ներգործողն է մեր։ Արևխաչը բարօրության, բարեկեցության, հաջողության, օրհնության, պատղաբերության, երկարակեցության, կյանքի խորհրդանշանն է։
ծայրերը դեպի աջ թեքված սվաստիկան նացիզմի ժամանակ դարձավ ֆաշիստների նշանը։ Կերխաչն իր ձևով անընդհատ շարժման տպավորություն է թողնում, խորհրդանշելով հենց արևի շարժումը։ Միշտ առիթից օգտվելով նշում է, որ նախաքրիստոնյական շրջանում մենք հայերս եղել ենք խաչապաշտ, արևապաշտ։ Խաչն ու արևը իրար հետ համատեղ միշտ մեր հավատքում, մեր աշխարհանկալումներում եղել է։ Արևապաշտությունը, արևը դա կենաց լույսն է, աստվածային լույսն է։ Արևապաշտություն նշանակում է կենաց լույսի պաշտամունք։ Խաչապաշտություն նշանակում է կենաց ծառի պաշտամունք։ Որոշ ուսումնասիրողների շրջանում տարածված է այն կարծիքը, որ դեպի աջ թեքված ծայրերով կերխաչը կյանքի, իսկ դեպի ձախը մահվան խորհրդանիշն է։ Բացի այդ, դեպի աջ ուղված ծայրերով սվաստիկան արականության, իսկ դեպի ձախ նիգականության իմաստ ունի։ Խաչապաշտություն ասածը պետք է ուրեմն հիմնավոր լինի։ Խաչապաշտությունը դա զուտ քրիստոնեական պաշտամունք չի եղել։ Եթե մենք նայում ենք սվաստիկան, կերխաչը, ապա բոլոր հին քաղաքակրթությունում ամենատարածված խորհրդանիշներից եւ նշանագրերից։ Հայկական լեռնաշխարհում այդ սիմվոլի, խորհրդանիշի տարածվածությունը շատ մեծ է եւ հին ժամանակներից։ Մեր ժայռապատկերներում, մեր մշակույթում պահպանված է դա։ Իսկ եթե ժայռապատկերներ կան արևխաչի տեսքով, որոնք թվարգվում է արդեն մեր թվականությունից առաջ 8-ից մինչև 12-րդ հազարամյակ, արդեն պետք է հասկանալի դառնա, որ այս կենաց լույսի պաշտամունքը ինչքան խորը հին արմատներ ունի։ Խաչն անհավատների կորությունն է եւ հավատացյալների զորությունը։ Պատահական չէ, որ մենք հայերս այդքան խաչաձև հատակագծային հորինվածքով եկեղեցիներ են կառուցել։ Մեր քարակերտ երկրի ամեն մի անկյունը խաչով դրոշմել ու խաչը պահապան դարձրել։ Խաչը մեր վստահության ապարաժն է, հավատավորների նավի նավապետը, որը մեզ առաջնորդում է դեպի բարու տիրապետություն, դառնում սանդուղք երկրի ու երկնքի միջև։